Անգարչապետ, իմ ձերքին է երկու նամակ։ Սրա մասին ես դեկտեմբերի 3-ին հարց տվեցի, դուք ասացիք գրավոր, եւ այդ գրավոր ուշացած պատասխան արդեն մի սխալ էլ ավելացրեցին սխալի վրա։ Նամակը մարդու իրավունքների հանձնաժողովի նախագահի նամակն է, Միացյալ Ազգերի կազմակերպության Շարլ Ազնաուրին, Հայաստանի արտակարգ եւ լիազոր դեսպանին, որը փոխանցել է Հայաստանի կառավարությանը։ Առաջին նամակը եղել է անցյալ տարի ապրիլին, երկրորդը անցյալ տարի դեկտեմբերի 1-ին։ Հարց տվողը հանձնաժողովի նախագահն է, Ֆաբիան Սալվիոլին, որը դիմել է երկու անգամ Հայաստանի կառավարությանը, ըստ ՄԱԿ-ի որոշման, ըստ հանձնարարականների, այսպես նաև ես արտգործ նախարարության պատասխանի մեջ եմ կարծում, քանի որ մենք այդ կառույցի անդամ ենք և նրանց հանձնարարականներն են կատարում։ Ըստ այդ հանձնարարականի, հանձնարարվում է Հայաստանի կառավարությանը պատասխանել, թե ինչ է արվել մարտի 1-ի դեպքերի հետ կապված, մասնավորապես երկու հարց շատ հստակ հնչում է։ Առաջինը, ինչպեսի պատժամիջոցներ են կիրառվել 2008 թվականի մարտի 1-ի անհամաչափ ուժի կիրառման համար պատասխանատուների նկատմամբ, և երկրորդը, ինչպիսի միջոցներ են կիրառվել երաշխավորելու համար 2008 թվականի մարտի 1-ի տուժողների համաժեք փոխհատուցման համար։ Այս նամակի հետ կապված առաջարկվել է Հայաստանի կառավարությանը մինչև անցյալ տարվա օգոստոսը ներկայացնել տեղեկությունները, թե Հայաստանի կառավարությունը ինչ արել այս ուղղությամբ։ Նամակի մեջ գրված էր, որ այդ հարցը քննարկվելու է ՄԱԿ-ում, մարդու իրավունքների հանձնաժողովում, 2014-ի հոկտեմբերին։ Մենք չենք ներկայացրել այդ փաստաթուղթը, ոչ միայն չենք ներկայացրել, այլև ձեր հանձնարարությամբ ինձ պատասխանել է Շավարժ Քոչարյանը։ Եվ Շավարժ Քոչարյանը, չզարմանաք, նաև նշելով, որ դա հանձնարարական է, մեր միջազգային պարտավորությունն է Միացյալ Ազգերի կազմակերպության նկատմամբ, պատասխանում է ինձ, քանի որ 13 թվականին տրամադրված տեղեկատվությունը այս պայծառությամբ սպառիչ է, 2014-ին լրացուցիչ տեղեկատվություն կոմիտեին չի տրամադրվել։ Սրանից հետո նորից կոմիտեն գրում է, ցավում եմ, որ Հայաստանի կառավարությունը չի պատասխանել այս հարցերին, և նորից է նամակ գրում։ Ազնաուրի նամակը հիմա իմ ձեռքին է։ Դա եղել է դեկտեմբերի 1-ին։ Երկու օր հետո ես ես հարց տվեցի, ամսի 22-ին ես նամակ ստացել եմ։ Մի քանի օր հետո ՄԱԿ-ում քննարկվելու է Հայաստանի զեկույցը մարդու իրավունքների պաշտպանության առումով։ Այսինքն, եթե Շավարժ Քոչարյանը, եթե նա կատարում է պարոն նախարարի Նալբանդյանի հանձնարարությունը, նա, եթե դուք տեղյակ եք դուք, սա ի՞նչ է նշանակում մեր պարտավորությունները միջազգային կառույցի նկատմամբ, որը 3 անգամ պաշտոնապես Շարլ Ազնաուրին գրում է, ինչու՞ չեք կատարում ՄԱԿ-ի հանձնարարականները։ Ինչ արենք սա այս դեպքում։ Հարցին կպատասխանի արտաքին գործերի նախարար Էդվարդ Նալբանդյանը։ Ես միայն կարճ կպատասխանեմ, որ ես ուսումնասիրեմ հարցը և ձեզ գրավոր, թե բանավոր կառաջարկեմ հանդիպել և ավելի մանրամասն պատասխանել։ Հարցականքի համար Արամ Մանուկյան։ Հարգելի լրագրողներ, ես պատրաստ եմ այդ ամբողջ նամակագրությունը ձեզ ներկայացնել, այս ամբողջ էպոպեան, և հիմա հարցը։ Ամսի 1-ին մենք հանրահավաք ենք անում, և հիմնականում այս հարցն է։ Դուք ասում եք, մենք անցնում ենք հանրահավաքային փողոցային պայքարը, և դա չեք ընդունում, եթե կա այս հրապարակը, այս միջոցը։ Ես այս միջոցի բոլոր տարբերակները սպառել եմ արդեն։ Ես փորձում էի կանխել, պարոն Աբրահամյան, որ այս ձևի սխալ չգնա, որովհետև հարցը ոչ թե վերաբերում է ինձ, տուժածներին, այլ նաև Հայաստանի վարկին։ Եթե Հայաստանը Միացյալ Ազգերի կազմակերպության անդամ է, ապա պետք է նրա հանձնարարությունները կատարի առավելևս, որ այդ հարցերը վերաբերում են Հայաստանի քաղաքացիներին և մեր պարտավորություններին։ Ո՞վ է Շավարժ Քոչարյանը, կամ տվյալ դեպքում նախարարությունը, որ 3 անգամ պաշտոնական գրությանը չի պատասխանում։ Գնացեք հարցերը ձեր կարգավորեք։ Պարոն Մանուկյան, շատ
արագ ձևով երկու օրվա ընթացքում մենք ձեզ հակիշ կներկայացնենք։ Երկու օր հետո մակը քննարկում է արդեն։ Ուշացած նամակում է։ Շնորհակալ եմ։